Ես հասկանում եմ, որ կարելի է լուծել հարցեր ագրեսիվ չլինելով, առանց վիրավորանքի։ Պահանջատիրությունը աշխատանքի հանդեպ և վիրավորանքը մեկնիսի հետ կապ չունեն։ Հանգիստ կարելի է բոլոր հարցերը լուծել առանց, գիտեք, որոշակի շեմ պետք լինի, որից ներքև չկարելի իջնել, որից ներքև իր մարդը իրենք չի կարող թույլ տալ, որտեղ մեկ պետք է պարզ հասկանալ մի բան. Եթե դու վիրավորում ես որևէ մեկին, դու վիրավորում ես առաջին հերթին ինքդ քեզ, դու ցույց ես տալիս քո դեմքը։ Ախր ցանկացած քննադատության պատասխանը ինչ որ բան անելն է, ոչ թե հայոյել նրա համար, որ մարդը քննադատել է կամ հարցերը բարձրացնել։ Դե հայոյանքը բոլորը ճիշտ հարցեր մեջ ասում։ Բոլորը։ Այնպես չի, որ հայոյանք ինչ որ մի քաղաքական ուժի մենաշնոր։ Չէ, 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 խոսքը։ Հայոյանքը դառնալ ազգային արժեք։ Ինչ հետաքրում է իշխանությունը, ինքը տոն է տալիս դրան, սա է վտանգավորը։ Իշխանությունը պիտի համակարգային մոդելա, դնի նպատակը ինչն է, գերակայությունը ինչն է և սկսի անել։ Եթե դու համերաշխությունից խոսես, ասես համերաշխություն, բայց փոխարենը ատելություն և ճշնամանք սերմանես, դա լավագույն ձևը չի։ Իմ ասածը, ներողություն, իմ ասածը հետևյալն է, եթե խոշոր կապիտալը երկրում չի աշխատում, այդ երկիրը ապակա չունի։ Խոշոր կապիտալը պիտի բերվի մրցակցային դաշտ։ Իշխանությունը պետք է իր ունեցած լեգիտիմության այդ ամբողջ բագաժը, ամբողջ այդ մեծ ծավալը ունենալով օգտագործեր, գուցե դա ոչ պոպուլիստական է, դրա համար եմ ասում, բերեր այդ ոչ խոշոր կապիտալը, բերեր մրցակցային դաշտ, տնտեսություն, առանց ներդրումների երկիրը ապակա չի ունենալու։ Մեկ դերևս զերո է, այն հայտարարած բաները մենք չունենք, ոչ մի ներդրում չկա, որտեղ քո երկրի վիճակը, ներքին մթնոլորտը, ներքաղաքական վիճակը կայուն չի, հուսալի չի և պարզ չի, թե ինչպիսի խաղի կանոններ են, ով ռիսկ քանի կգա։ Ընդ որում, եթե մարդը որոշակի, գիտես, օլիգարխ ասել մարդուն և հալածել, ես որևէ մեկին նկատի չունեմ կոնկրետում, մի դեպի դեպ ասեմ, այդ երևույթն եմ ասում, որովհետև խաղի կանոնը եղել մարդը այդպես աշխատել է ժամանակին, այլ խաղի կանոն ստեղծի։ Ինքը կապիտալը սիրում է այդպիսի բան, կապիտալը ռիսկեր չի սիրում, ինքը սիրում է նպաստավորտել, որ հոսի, դու ստեղծի այդ դա, ներքին ներդրումները սկսվել, դրսից կգան ներդրումները, դա հո ասելով չի, պետք է ստեղծել, համենայն դեպս մենք գնում ենք հակառակ ուղղությամբ, սա է անհանգստությունը։ Ուրեմն ձեր համաձայն են, բայց դեռ մի տարբերությամբ ուզի, դա պետք է անեն ոչ միայն իշխանությունները, այլ նաև քաղաքական բայց քաղաքական էլիտա ոչ միայն նպատակը պիտի դրի քաղաքական կուսակցության քաղաքական կուսի իշխանությունը նվաճել, այլ նաև հասարակությանը պատրաստելը, հրեշտ տեսականորեն ինչ պիտի անի քաղաքականը համերաշխության մի կողմն է, քաղաքական էլիտան այդ կուսակցությունները պարտավոր են ոչ միայն իշխանություն բանալ, այլ մարդկանց բացատրելու, գիտի՞ք ինչ կա հասարակությանը, էս խնդիրները պիտի լուծի։ Համանայ, դուք ասում եք հալացում են այս կապիտալը, ես որ նույն են կապիտալը, ես միջազգային կուսակցական խնդիր չեմ դնում, ես բացարձակ կուսակցական խնդիր չեմ դնում, որտեղ և ՀՀՇ-ի ժամանակ ես միշտ այդ մասին խոսել եմ, և ՀՀՇ-ի ժամանակ, և Հանրապետական ժամանակ, և այսօր էլ բաղնել ասես ընդնելու, դա տարբեր տիպի մարդիկ, կան տարբեր մարդիկ, ես դեմ եմ, որ թիմ են ասում, դա ֆուտբոլ չի, որ թիմ են ասում, նպատակա, իրար պաս են տալի, մի անգամ էլ գործը մեկ է, գյոխաբելա, չգիտեմ իշխանություն գրավելնա, մեկը փողաշխատելնա, չէ քաղաքական, ուսակցությունը դա քաղաքական մի բառուցը կարող է մեկին չճանաչի, ես աշխատնավարձերին չեմ ճանաչի, երկու իրական դրոցի հանդիպել եմ, բայց ես իրականապարակից, ես դա թիմակից է չեմ բերել, բայց իրականապարակից է, ինչ դուր է եկել, որ իրան պաշտոնեն առաջարկի չի գնացել, դե մնացել է քաղաքական գործը։ Մենք մշտապես գտնվում ենք անցյալում, բայց լավ չէր մեր ժամանակ, ասում էին կոմունիստները, հետո ասում էր հեշել, հետո ասում էր հանրապետականը և այլ, երբեք անցածով, նույնիսկ եթե ամբող ժողովուրդը հետո կոմունիստներից հետո, ասում էր, բայ ինչ լավ է, դա ինչ չի դա, դա նորմալ երևույթ է,
Ինչ է անում այսօրվա իշխանությունը, մոտավորապես ճիշտ է, մի տարի է, բայց ասում է, հիշում եք տեղեք ինչ լավ էր հեղափոխական։